Դե ինչ սկսենք։ Մենակ մի վարքյան։ Նորմալ երևում է։ Այո, Երևում է ձեզ։ այո, Սկսեմ։ այո, Ողջույն բոլորին, ես Հանի Դավթյանն եմ, ներկայացնում եմ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը։ Իմ հետազոտական աշխատանքի թեման է շնչառական հիվանդությունների անարյուն ոչ ինվազիվ վաղ նանոթաղանթային նոր տվիճի մշակումը։ Շնչառական հիվանդությունները մահվան և հաշմանդամության հիմնական պատճառներն են աշխարհում։ Միլիոնավոր մարդիկ մահանում են նախադիագնոստիկ գործիքների անհասանելիության և անբավարար կլինիկական պայմանների պատճառով, հատկապես աղքատ երկրներում և հեռավոր ծայրամասային շրջաններում։ Այս հիվանդությունների կանխարգելումը, վերահսկումն ու բուժումը պետք է լինի համաշխարհային առողջապահական գերխնդիրներից մեկը, մասնավորապես COVID-19 այս խնդիրը էլ ավելի է կարևորում։ Մինչև այժմ բազմաթիվ հեղինակների կողմից կատարվել են շատ լուրջ հետազոտություններ, որոնք հաստատել են, որ շնչառական հիվանդություն ունեցող մարդու արտաշնչած օդում ջրածնի պերօքսիդի կոնցենտրացիան զգալիորեն աճում է։ Արտաշնչած օդում պերօքսիդի մակարդակը հանդիսանում է հիմնական և կարևոր կենսանշան այնպիսի թոքային հիվանդությունների համար, ինչպիսիք են ասթման, քրոնիկական թոքաբորբները, բրոնխիտները, շնչառական ուղիների ինֆեկցիաները, տուբերկուլյոզը, քաղցկեղը և այլ հիվանդություններ։ Հաստատվել է, որ ջրածնի պերօքսիդի կոնցենտրացիան արտաշնչած օդում մեծանում է նաև այն դեպքում, երբ մարդու թոքերը շփվում են օքսիդացնող գազերի հետ, օրինակ ինչպիսին որ ծխախոտի ծուխն է։ Հիվանդությունների անարյուն ախտորոշումը, հիմնված մարդու արտաշնչած օդի և դրա խտվածքի կենսանշանային տվյալների վրա, հանդիսանում է շատ հետաքրքիր բնագավառ ընդհանուր բժշկական ախտորոշման ոլորտում։ Արտաշնչած օդի կամ դրա խտվածքի բաղադրությունը համալիր ձևով հայելային արտացոլումն է այն բիոքիմիական պրոցեսների, որոնք տեղի են ունենում մարդու օրգանիզմում և որը կարող է կապված լինել զարգացող հիվանդության կամ թերապևտիկ վիճակի հետ։ Բացի այդ, շնչառության վերլուծությունը պարունակում է կարևոր տեղեկություններ օրգանիզմի շնչառական ֆունկցիաների վերաբերյալ, որը հնարավոր չէ ձեռք բերել այլ մեթոդներով։ Շնչառական ուղիների վիճակի վերլուծության և հետագայում ինքնուրույն ստուգման, շնչառական հիվանդությունների վաղ ախտորոշման համար պահանջվում է ստեղծել նոր ժամանակակից միկրո և նանոտեխնոլոգիաների վրա հիմնված ջրածնի պերօքսիդի խտության չափման, արագ գնահատման զգայուն ընտրողական չափիչ համակարգեր, որոնք օգտագործման տեսակետից պետք է լինեն հարմար, էժան և հեշտ կիրառելի։ Մեր առաջարկած լուծումը շնչառական հիվանդությունների վաղ ախտորոշման նոր մեթոդի մշակումն է։ Նպատակն է մշակել ջրածնի պերօքսիդի խտության չափման, գնահատման նոր զգայուն նյութ, այդ նյութի սինթեզման արդյունավետ տեխնոլոգիա, դրա վրա հիմնված կենսատվիճի նոր կառուցվածք, որն ունակ լինի սենյակային ջերմաստիճանում, ժամանակի իրական մասշտաբում, առանց արտաշնչած օդի սառեցման կամ կոնդենսացման, զգալ և գրանցել արտաշնչած օդում ջրածնի պերօքսիդի մակարդակը։ Դրանով իսկ արագ և չվնասող եղանակով ախտորոշել նախնական շրջանում գտնվող շնչառական բնույթի հիվանդությունների առկայությունը։ Մասնավորապես պետք է լինեն սենսորներ, որոնք հիմնված են արտաշնչած օդում ջրածնի պերօքսիդի կոնցենտրացիայի աճի վրա, երբ մարդիկ ունեն թոքային հիվանդություններ։ Սա կլինի արագ, ոչ բժշկական, նախադիագնոստիկ մեթոդ, որը չի պահանջում արյան, մեզի և այլ թեստեր և անհարմարություն չի առաջացնի հիվանդի համար։ Մեր սենսորը պետք է ունենա հատուկ մակերես, որտեղ հիվանդը պետք է որոշակի ուժգնությամբ արտաշնչի։ Ներսում տեղադրված կլինեն հատուկ չափման համակարգերը, որոնք թույլ կտան մեզ որոշել արտաշնչած օդի մեջ պերօքսիդի քանակը և այդպիսով թոքային հիվանդության առկայությունը։ Արդյունքները պետք է գրանցվեն հատուկ պատուհանի վրա։
Շնորհիվ չիպ տեխնոլոգիաների կիրառման, շարժունակության, պարզության եւ էժան գնի, ապագայում նման սարքերը հաջողությամբ կարող են կիրառվել բժշկական պրակտիկայում, շնչառական հիվանդությունների վաղ ախտորոշման, ինչպես նաև հեռաբժշկության եւ անձնական ստուգման նպատակներով։ Այն հնարավոր կլինի օգտագործել նաև ինչու՞ չէ շտապօգնության մեքենաներում, որը թույլ կտա հիվանդությունն ախտորոշել առանց հիվանդանոց այցելելու եւ թանկարժեք ռենտգենյան հետազոտության։ Մինչ այժմ ջրածնի պերօքսիդի որոշման համար կիրառվել են բազմաթիվ անալիտիկ մեթոդներ, օրինակ սպեկտրոմետրիա, քիմիական լյումինեսցենցիա, էլեկտրաքիմիական մեթոդներ, ինֆրակարմիր ճառագայթում, զանգվածային սպեկտրոմետրիա եւ այլն։ Հիմնականում այս մեթոդները ակնհայտ թերություններ ունեն, քանի որ դրանք ժամանակատար են, ենթադրում են միջանկյալ գործընթացներ, աշխատատար են եւ թանկարժեք ռեագենտների կարիք ունեն։ Դրանցից շատերի դեպքում լաբորատոր վերլուծությունների համար պահանջվում է նաև ճշգրիտ եւ շատ լուրջ գործիքակազմ։ Հետևաբար ավելի նախընտրելի է ունենալ փոքր ժամանակակից միկրոէլեկտրոնային տեխնոլոգիաների հետ համատեղելի սենսորներ, որոնք հետաքրքրող անալիտի նկատմամբ կցուցաբերեն խիստ ընտրողականություն, մեծ եւ հաստատուն զգայունություն փոխազդող նյութի փոփոխության նկատմամբ, օրինակ պերօքսիդի, միաժամանակ կլինեն դյուրակիր եւ էժան։ Արտանետվող շնչառական գոլորշիների վերլուծությունը ամբողջովին ոչ ինվազիվ է, հատկապես հարմար է երկարատև հետազոտությունների համար, այնուամենայնիվ այս վերլուծությունը ևս ունի կարևոր սահմանափակումներ։ Ներկայումս այն ավելի օգտակար է համեմատական միջոցների համար, քան բորբոքային պրոցեսների քանակական գնահատման համար։ Մինչ օրս արտազատվող շնչառական գոլորշիների հավաքման, կոնդենսացման եւ վերլուծության ընդհանուր մեթոդը օգտագործում է հատուկ սառեցնող կոլեկտորներ, ներառյալ սառույցով կամ հեղուկ ազոտով սառեցման խողովակներ եւ սառնարանային միացում ունեցող սառեցման մեքենա։ Սպեկտրոսկոպիկ վերլուծության համար կոնդենսատի համեմատաբար մեծ ծավալ է պահանջվում, հարյուրավոր միկրոլիտրերով, իսկ նմուշների զտումը հնարավոր չէ, քանի որ կոնդենսատում ջրածնի պերօքսիդի կոնցենտրացիան ցածր է, սովորաբար գտնվում է 100 նանոմոլ կամ 100 միկրոմոլ մակարդակների միջև։ Մենք փորձերի համար օգտագործում ենք ֆերոէլեկտրական զգայուն թաղանթներ, BST թաղանթներ, որոնց արտաքին տեսքը պատկերված է սլայդներում, սա օրինակ երկէլեկտրոդ սանրաձև սենսորն է։ Այս թաղանթների կարևոր առանձնահատկությունն այն է, որ ի տարբերություն կերամիկական նյութերի սինթեզման հայտնի դասական մեթոդների, ստացվել են ինքնատարածվող բարձր ջերմաստիճանային սինթեզի եղանակով, որն ի դեպ առաջին անգամ մշակվել եւ ստացվել է Պոլիտեխնիկի լաբորատորիայում։ Ինքնատարածվող բարձր ջերմաստիճանային սինթեզի մեթոդը էկոլոգիապես մաքուր է, էներգախնայող եւ ունի բարձր արտադրողականություն։ Փոփոխելով նախնական խառնուրդի բաղադրիչները եւ այրման պայմանները, հնարավոր է ստանալ տրված քիմիական եւ ֆազային բաղադրությամբ նյութեր։ Ինքնատարածվող բարձր ջերմաստիճանային սինթեզի տեխնոլոգիայի կարևոր առանձնահատկությունն այն է, որ հնարավոր է ստանալ էականորեն լավացված պարամետրերով կոմպոզիցիոն նյութեր, ավանդական եղանակների միջոցով նույն բաղադրությամբ նյութերի համեմատությամբ։ Այստեղ պատկերված է քառաէլեկտրոդ սանրաձև սենսորը, որը նորից հիմնված է բարիում ստրոնցիում տիտանատ BST թաղանթների հիման վրա, իսկ սա արդեն հետերոկառուցվածքային սենսորն է։ Այն իրենից ներկայացնում է BST սիլիցիում հետերոկառուցվածք, որում BST թաղանթները ձևավորվել են լազերային իմպուլսային փոշեցրման եղանակով, իսկ BST-ի արտաքին մակերևույթի պլատինե 2 էլեկտրոդներն ու P-տիպի սիլիցիումային հարթակի ալյումինե թաղանթը ձևավորվել են հայտնի միկրոէլեկտրոնային տեխնոլոգիաներով։ Լազերային իմպուլսային փոշեցրման հիմնական առավելությունը դրա ճկունությունն է, սիլիցիումային հարթ տեխնոլոգիաների հետ համատեղելիությունը, նյութերի յուրաքանչյուր բաղադրիչի կառավարելի փոշենստեցումը, ինչպես նաև փոշենստեցման կարճ տևողությունն ու թաղանթի աճեցման բարձր արագությունը։ Այստեղ արդեն ասացի, որ պատկերված են մեր այն սենսորները, որոնց վրա որ կատարել ենք փորձերը։
Այստեղ պատկերված է մեր փորձնական ստենդի համակարգչային մոդելը։ Ինչպես տեսնում ենք, այստեղ ունենք բարձե անոդ, փորձանոդ, որի մեջ որ լցնում ենք ջրածնի պերօքսիդը մեր ցանկալի կոնցենտրացիայով։ Վերևում տեղադրվում է տվիչը հատուկ պատուհանի վրա։ Ներքևից տաքացնում ենք պերօքսիդը, որպեսզի գոլորշիները բարձրանան եւ նստեն ֆերոէլեկտրիկ թաղանթի մակերևույթին, որի ազդեցությունից արդեն ֆիզիկոքիմիական ռեակցիաների եւ պրոցեսների արդյունքում ունակությունը եւ հոսանքը փոխվում են տվիչի, որը որ չափում ենք հատուկ չափիչ սարքավորումներով եւ արդյունքը տեսնում ենք համակարգչի վրա։ Այստեղ տեսնում եք G տիպի ջերմազույգը, որը նրա համար է, որ ստուգենք ջերմաստիճանը թե հեղուկի ներսում, թե գոլորշիների։ Վերևից նույնպես տեղ ունենք ջերմազույգի, որպեսզի արդեն ավելի մոտիկ գտնվող ջրային գոլորշիների ջերմաստիճանը ստուգենք։ Հետազոտությունները իրականացվել են Հայաստանի ազգային ճարտարագիտական լաբորատորիայում, անելում։ Փորձնականորեն ուսումնասիրվել են ֆերոէլեկտրական նանոթաղանթի վրա հիմնված կառուցվածքների զգայունությունը եւ ըստ հոսանքի եւ ըստ ունակության ջրածնի պերօքսիդի գոլորշու նկատմամբ 35 աստիճանից մինչև 45 աստիճան ջերմաստիճանային միջակայքում, որը համապատասխանում է իհարկե ոչ 45-ը, բայց 35-ից սկսած հիվանդ մարդու ջերմաստիճանի հետ, քանի որ թոքային հիվանդությունների արկայության դեպքում սովորաբար մարդիկ ջերմում են։ Փորձերը կատարվել են ջրածնի պերօքսիդի 0%-անոց, այսինքն թորած ջրով, 0.5, 1, 1.5, 2 եւ 3%-անոց լուծույթներով։ Բոլոր խտությունների դեպքում գոլորշացման համար կիրառվել են նույն ջերմաստիճանային սահմանը եւ չափումների արդյունքները պահպանվել են թե աղյուսակային, թե գրաֆիկական տեսքով։ Տվիչի ունակության չափման համար օգտագործվել է NIPXI 4072 չափիչ սարքավորումը, որի զգայունությունը 0.5 պիկոֆարադ է, լարման առավելագույն միջակայքը -300 վոլտից մինչև 300 վոլտ, զգայունությունը 1 միլիվոլտ։ Հոսանքի չափման համար օգտագործվել է NIPXI 2 slot 6 չափիչ սարքավորումը, որի զգայունությունը 1 միլիամպեր է։ Ընդհանուր չափիչ համակարգը նախորոք հաշվում է լարերի ու կոնտակտների միջև պարազիտային ունակությունները եւ արդյունքից հանում դրանք։ Իսկ հոսանքի համար չափման համար օգտագործվել է NI 784353 չափիչ սարքը, որին միացված է G տիպի ջերմազույգ։ Այն աշխատում է 0-ից 760 աստիճան Ցելսիուս ջերմաստիճանային միջակայքում, ճշտությունը 0.75% է, իսկ թույլատրելի սխալի սահմանը 0.4%։ Այս ջերմազույգը շատ լավ հարմարված է օքսիդացված միջավայրերին։ Սա փորձնական ստենդի մոդելի մասին, իսկ այստեղ կարող ենք տեսնել ընդհանուր փորձնական ստենդի տեսքը։ Այստեղ մեր փորձանոթն է, որի վերևում տեղադրվում է տվիչը, այստեղ ունենք նաև պատուհանը, որի վրա այս ներքևից գալիս եւ նստում են ջրային գոլորշիները, միացված է սարքավորումը NIPXI-ին, սենսորը միացված է NIPXI-ին, որի միջոցով չափում ենք թե հոսանքը, թե ունակությունը տալով որոշակի լարում։ Ջերմազույգը նույնպես այստեղ միացված է սարքավորմանը։ Այստեղ կարող եք տեսնել փորձանոթը լցված հեղուկով, ներողություն, մեր հետերոկառուցվածքային տվիչի մի նմուշ, իսկ այստեղ կարող եք տեսնել արդեն փորձից հետո սենսորի մակերևույթը, երբ վրան երևում են հստակ ջրային գոլորշիներից առաջացած կաթիլները եւ հարթակի մակերևույթին եւ արդեն տվիչի մակերեսին։ Ջրածնի պերօքսիդի կոնցենտրացիաների հաշվարկի համար օգտագործել ենք հետևյալ բանաձևը, որոշել ենք, որ մեզ անհրաժեշտ է 48 մլ ընդհանուր հեղուկ եւ այս բանաձևով արդեն 3%-անոց ջրածնի պերօքսիդը նոսրացնելով ստացել ենք բոլոր այն տոկոսները, այն կոնցենտրացիաները, որոնք անհրաժեշտ են մեր փորձերի համար։ Այստեղ թորած ջրի եւ ջրածնի պերօքսիդի
քանակներն են հեղուկների միլիլիտրերով, որոնք անհրաժեշտ են այս վերջնական խառնուրդը ստանալու համար։ Այստեղ արդեն մեր փորձերի գրաֆիկական տեսքերն են, սա այս արդյունքը վերաբերվում է հորիզոնական ուղղությամբ մետաղական պլատինե էլեկտրոդների միջև հոսանքի փոփոխությանը, ինչպես տեսնում ենք, ջերմաստիճանից կախված հոսանքը մեծանում է, իսկ այստեղ պերօքսիդի կոնցենտրացիայի աճին զուգընթաց ջերմաստիճանը քիչ-քիչ նվազում է։ Այստեղ ունենք նաև հոսանքի կախվածությունը լարումից, տվիչին տալիս ենք -19-ից +19 վոլտ լարում, այստեղ 0-ից մինչև 19 է նկարագրված, որի արդյունքում երևում է, որ հոսանքը աստիճանաբար աճում է, ինչքան որ լարումը մեծ է լինում տարբեր ջերմաստիճանների ժամանակ։ Այստեղ ներկայացված է արդեն երկէլեկտրոդ սենսորի կախվածության գրաֆիկները ուղղահայաց ուղղությամբ, ըստ ունակության մետաղական պլատինե էլեկտրոդի և ալյումինե կոնտակտի միջև ունակության փոփոխություններն են, ինչպես տեսնում ենք, ինչպես և հոսանքը, նույն ձևով ունակությունը ըստ ջերմաստիճանի աճում է տարբեր կոնցենտրացիաների ժամանակ, սակայն ըստ ջրածնի պերօքսիդի կոնցենտրացիայի ունակությունը նվազում է։ Այստեղ արդեն նվազման գրաֆիկն է, որը ինչպես երևում է ունակությունը գծայինի շատ մոտ օրենքով է փոխվում, նվազման առավելագույն շեղումը գծայինից դելտա-ցն է, որ կազմում է 0.004 նանոֆարադ։ Տվիչի կոնցենտրացիան նախ չափում ենք օդում, առանց ոչ մի հեղուկի և տաքացնելու, մոտավորապես 20 աստիճան ջերմաստիճանում, 20 աստիճան Ցելսիուս ջերմաստիճանում տվիչի ունակությունը 0.2 նանոֆարադ է։ Այս արժեքը փոփոխվում է տարբեր փորձերի ընթացքում, կախված օրվա ժամից և լույսի ազդեցությունից, բայց կարևորն այն է, որ նույն փորձի ընթացքում մինչև մյուս կոնցենտրացիայով փորձելը նախնական կոնցենտրացիան նույնն է մնում և հարթակը չորացնելուց հետո էլ մի քանի վայրկյանի ընթացքում տվիչի կոնցենտրացիան վերականգնվում է, ինչից հետո կատարում ենք փորձը հաջորդ կոնցենտրացիայի համար։ Փորձի ընթացքում հեղուկի կաթիլներ նկատվում են և հարթակին, և տվիչի մակերևույթին, երբ արտաշնչում ենք տվիչին, անմիջապես ունակությունը մեծանում է, այնուհետև նորից վերականգնվում է։ Ինչքան ուժեղ ենք արտաշնչում տվիչի վրա, այնքան ունակության տարբերությունը մեծ է երևում։ Այստեղ փորձերի արդյունքներն են աղյուսակային տեսքով, որտեղ որ պարզ երևում է, որ ունակությունը կախված ջրածնի պերօքսիդի կոնցենտրացիայի աճից նվազում է, բայց կախված ջերմաստիճանից աճում է բոլոր կոնցենտրացիաների դեպքում։ Ունենք նաև քառաէլեկտրոդ սենսորի համար կատարված փորձեր և փորձնական արդյունքներ, ինչպես և երկէլեկտրոդի, այնպես էլ քառաէլեկտրոդ սենսորի համար արդյունքները թվային տարբեր են թվային գնահատականները, բայց երևույթը և ունակության նվազումը ըստ պերօքսիդի կոնցենտրացիայի և ունակության աճը ըստ ջերմաստիճանի աճի նորից նույնն է, ինչպես և երկէլեկտրոդի ժամանակ։ Հորիզոնական ուղղությամբ ըստ հոսանքի և ուղղահայաց ուղղությամբ ըստ ունակության տվիչը ցուցաբերում է բավականաչափ զգայունություն ջրածնի պերօքսիդի գոլորշիների նկատմամբ, ընդ որում ունակությունը նվազում է գծայինի շատ մոտ օրենքով։ Այստեղ արդեն մեր մեթոդի առավելությունները նշեմ, ընդհանրացնելով փորձնական և տեսական տվյալները, ինչպես նաև հիմք ընդունելով մեր կողմից մշակված տեսությունը, կարող ենք փաստել, որ մշակվել և պատրաստվել են պլատին, բարիում, սթրոնցիում, տիտանատ, P տիպի սիլիցիում, ալյումին և ալյումին P տիպի սիլիցիում BST արծաթ հետերոկառուցվածքային տվիչներ և հետազոտվել են դրանց զգայունությունները սենյակային ջերմաստիճաններում ջրածնի պերօքսիդի տարբեր կոնցենտրացիաներով գոլորշիների, ինչպես նաև էլեկտրոլիտիկ լուծույթների pH-ի նկատմամբ և ըստ հոսանքի և ըստ ունակության։
Փորձնական հետազոտություններով հաստատվել է, որ մշակած տվիչը ցուցաբերում է բավականաչափ մեծ զգայունություն թվարկած անալիտների նկատմամբ, ընդ որում քննարկված ջերմաստիճանային միջակայքում այդ կախվածությունը գրեթե գծային է, որը ցանկացած տվիչի համար կիրառման տեսակետից զգայունությունից բացի ցանկալի հատկանիշներից մեկն է։ Շնչառական հիվանդությունների վաղ շրջանի ախտորոշումը ունի կանխարգելիչ պոտենցիալ, որը կարևոր է հանրային առողջության մոնիտորինգի համար։ Առաջարկվող միկրոսենսորը կկարողանա իրական ժամանակում չափել ջրածնի պերօքսիդի մակարդակը առանց արտաշնչած օդի սառեցման կամ խտացման։ Հիմնական հատկանիշներն են ընդգծված սենսորային հատկությունները, չիպ տեխնոլոգիաների կիրառությունը, շարժունակությունը, պարզությունը և էժան լինելը։ Նման լուծում մինչ այժմ չի առաջարկվել, ինչը ցույց է տալիս հետազոտական աշխատանքի նորույթն ու տեխնիկական մաքրությունը։ Իսկ որպես լրացում և հաստատում մեր վերլուծությունների և նախնական փորձնական հետազոտությունների, ալյումին BST սիլիցիում արծաթ հետերոկառուցվածքային տվիչը ուղղահայաց ուղղությամբ ևս հոսանքի ևս տունակության ցուցաբերում է նաև զգայունություն էլեկտրոլիտիկ լուծույթի pH-ի նկատմամբ։ Հայտնի է, որ լուծույթների համար ամենաինֆորմացիոն պարամետրը հանդիսանում է միջավայրի pH-ը, որը բնութագրում է նաև լուծույթի քիմիական վիճակն ու ակտիվությունը տարբեր կենսաքիմիական փոխազդեցությունների տեսանկյունից։ Այսպիսով կարող ենք փաստել, որ առաջարկված նոր հետերոկառուցվածքային տվիչների համակարգում ֆերոէլեկտրական նանոթաղանթը կարող է աշխատել երկու ուղղությամբ՝ հորիզոնական ըստ հոսանքի կամ դիմադրության փոփոխության, իսկ ուղղահայաց ուղղությամբ ըստ ունակության, պոտենցիոմետրական սկզբունքով գործող էլեկտրոլիտական լուծույթների հաղորդականության, լուծույթի pH-ի, իոնների տվիչ, տվիչ ըստ հետերոանցման և ունակության և ըստ հոսանքի։ Այժմ մի փոքր տվիչի մակերևույթին ընթացող պրոցեսների մասին։ Ֆերոէլեկտրական նանոթաղանթային կառուցվածքների մշակման, նախագծման և շահագործման ընթացքում անհրաժեշտ է հաշվի առնել թաղանթներում անխուսափելիորեն առկա թթվածնային վականսիաների առաջացրած էներգիական մակարդակները ու ֆերոէլեկտրական թաղանթի դիէլեկտրական թափանցելիության ոչ գծային կախվածությունը կիրառված էլեկտրական դաշտից։ Առաջին անգամ այդ ամենը հաշվի է առնվել, ինչպես նաև դիէլեկտրական թափանցելիության դաշտից ունեցած ոչ գծային կախվածությունը ու թթվածնային վականսիաների առաջացրած թակարդային մակարդակներից էլեկտրոնների Կուլֆ-Ֆրենկյան իոնացման մեխանիզմը։ Տեսական հաշվարկները համեմատվել են մեր և բազմաթիվ հեղինակների կողմից գրանցված արդյունքների հետ և ստացել բավականաչափ ճշգրիտ համապատասխանություն։ Ինչպես երևում էր գրաֆիկներից, և երկէլեկտրոդ և քառաէլեկտրոդ կառուցվածքներով ունակությունը նվազում էր պերօքսիդի գոլորշու խտության աճից, իսկ մեծանում ջերմաստիճանի աճմանը զուգընթաց, ընդ որում նվազում էր գծայինի շատ մոտ օրենքով։ Ունակության այս նվազումը կարող ենք բացատրել տեղային կապերի տեսության ձևափոխված դրույթների և սույն աշխատանքի գիտական ղեկավարի կողմից զարգացրած տեսության ու առաջարկված մոդելների շրջանակներում։ Անի ջան, Հայկը կարծես թե հարց ունի, Հայկ ջան, հարց ունեք։ Ես վերջում կարծնեմ, հա, հարցեր շատ կան, ուղղակի հենց վերջում ավարտի նոր, ուղղակի գրանցվում է։ Շատ լավ։ Համաձայն այդ տեսությամբ ֆերոէլեկտրական թաղանթներում և թիրախների սինթեզման և սարքերի ստացման պրոցեսների ընթացքում դրանցում անխուսափելիորեն առաջանում են թթվածնային վականսիաներ, որոնք ամենաշարժունակ կետային դեֆեկտներն են ֆերոէլեկտրական թաղանթներում և կարող են գտնվել տարբեր էլեկտրական ակտիվության վիճակում։ Թթվածնի վականսիան կարող է լինել չեզոք, միակի կամ երկակի դրական լիցքավորված։ Այդ վականսիաները, որպես բյուրեղային ցանցի անխուսափելի կետային արատներ, համաձայն պինդ մարմնի ֆիզիկայի օրենքների, ստեղծում են համապատասխան էներգիական թակարդային մակարդակներ, էլեկտրոնային գրավման կենտրոններ։ Ֆերոէլեկտրիկի էլեկտրական ակտիվությունից ու բաշխման ֆունկցիայի մեծությունից թաղանթի էլեկտրաֆիզիկական հատկությունները կարող են էական փոփոխությունների ենթարկվել, ու թաղանթը կարող է ցուցաբերել խիստ տարբեր արձագանք նրանում ընթացող էլեկտրաքիմիական ու սենսորային երևույթների տեսակետից։
Այսինքն, երբ մեզ մոտ տաքացվում է պերօքսիդը եւ քայքայվում, այն բաժանվում է տարբեր տեսակի ներողություն, ազատ ռադիկալների, օքսիդիչ ռադիկալների, որոնք շատ ուժեղ օքսիդիչներ են եւ բարձրանալով ու հասնելով թաղանթի մակերևույթին, նրանից պոկում են էլեկտրոններ, իսկ մինչ այդ մեր թաղանթը գտնվում է չեզոք վիճակում, էլեկտրոնների պոկելուց հետո այնտեղ առաջանում են ազատ թթվածնային վականսիաներ, որոնք էլ իրենց շուրջը ստեղծում են էլեկտրական դաշտի մեծ լարվածություն։ Իսկ քանի որ ունակությունը կապված է դիէլեկտրական թափանցելիությունից, որն էլ հակադարձ համեմատական է միջավայրի էլեկտրական դաշտի լարվածությանը, ապա մեր երևույթը ապացուցվում է ունակության նվազումը, որ այդ պարզ բանաձևով որոշվում է, որ հակադարձ համեմատական է դաշտի լարվածությանը, իսկ այստեղ ազատ ռադիկալների էլեկտրոն խլելուց հետո էլեկտրական դաշտի լարվածությունը մեծանում է։ Սենսորի բնութագրերը ուսումնասիրելուց եւ հետազոտության ամբողջ փաթեթը ավարտելուց հետո նախատեսում ենք մշակել եւ նախագծել սենսորի էլեկտրական կառուցվածքը, փորձարկել այն կլինիկական պայմաններում եւ հաջորդ փուլերում սարքը դարձնել արտադրանք։ Նախատեսում ենք աշխատել այն ինստիտուտների հետ, որոնք պատրաստ կլինեն մեզ հետ համագործակցել հետազոտության ընթացքում եւ հավաքել մեզ անհրաժեշտ տվյալները թոքային տարբեր հիվանդությունների վերաբերյալ, այնուհետև նախատեսում ենք աշխատել մասնագիտացված կլինիկաների հետ, որպեսզի հնարավոր լինի նախադիագնոստիկ շրջանում իրական հիվանդներին թեստավորել եւ ստուգել մեր սարքի ճշգրտությունը։ Այդ ընկերություններից եւ համալսարաններից կարող են լինել Երևանի պետական բժշկական համալսարանը, Մուրացյան համալսարանական հիվանդանոցային համալիրը, Թոքաբանության ազգային կենտրոնը, Wigmore կլինիկայի բժշկական կենտրոնը եւ այլ կլինիկաներ։ Հայաստանում կոնցեպտի հաստատումից հետո նախատեսում ենք համագործակցել նաեւ Եվրասիական տնտեսական միության երկրների պոլիկլինիկաների հետ, քանի որ լիցենզիաների եւ պատենտների համար այդ երկրների միջև գործում են նույն միջպետական համաձայնագրերը եւ այդ շուկա մտնելը ավելի հեշտ կլինի։ Որպես եզրակացություն, ինչպես ենթադրում էինք, ֆերոէլեկտրական զգայուն թաղանթների ցուցաբերած զգայունությունը մեծանում է նմուշի ջերմաստիճանը բարձրացնելիս, դա պայմանավորված է այն հանգամանքով, որ բոլոր տեսակի տվիչները պահանջում են որոշակի ջերմաստիճանի բարձր ռեժիմ, որի դեպքում նրա զգայունությունը բարձրանում է։ Մեր նմուշին տալով լարում, ջերմահաղորդականության միջոցով թաղանթը տաքացնում ենք եւ հոսանքի փոփոխություններին հետևելով գրանցում, որ ջրածնի պերօքսիդի կոնցենտրացիայի աճին զուգահեռ տվիչի հոսանքը նվազում է, ընդ որում գծային օրենքով։ Մյուս կողմից ջրածնի պերօքսիդի հաստատուն կոնցենտրացիայի դեպքում ջերմաստիճանի աճից հոսանքը մեծանում է։ Այս արդյունքները բավարար են հիմնավորելու այն վարկածը, որ ֆերոէլեկտրական զգայուն թաղանթները կարելի է օգտագործել որպես շնչառական հիվանդությունների վաղ ախտորոշման տվիչներ, շնորհիվ իրենց բարձր զգայունության եւ ընդգծված սենսորային հատկությունների։ Առաջարկվող միկրոտվիչը ունակ է լինելու ժամանակի իրական մասշտաբում գնահատելու ջրածնի պերօքսիդի մակարդակը ուղղակիորեն առանց արտաշնչած օդի սառեցման եւ կոնդենսացման։ Շնորհիվ չիպ տեխնոլոգիաների կիրառման, շարժունակության, պարզության եւ էժանգնի, ապագայում նման սարքերը հաջողությամբ կարող են կիրառվել բժշկական պրակտիկայում, շնչառական հիվանդությունների վաղ ախտորոշման, ինչպես նաեւ հեռաբժշկության եւ անձնական ստուգման ոլորտներում։ Այստեղ ներկայացված են մեր կողմից կատարված աշխատանքների հիման վրա գրված հոդվածները, սակայն ֆերոէլեկտրիկների սենսորային հատկությունների հետ կապված ավելի շատ հոդվածներ կան, որոնց մեջ ուղղակի ես ներգրաված չեմ, դրա համար ցուցակում առկա չեն, բայց բազմաթիվ հոդվածներ ունենք կապված այն ամենի հետ, որոնք որ ապացուցում են իմ այսօրվա տեսությունները։ Մի քիչ մեր մրցանակների մասին 2019 թվականին Արփա ինստիտուտի երիտասարդ գիտնականների մրցույթին ներկայացրել ենք մեր հետազոտության թեման եւ ստացել 3-րդ տեղի հավաստագիր, ինչը ցույց է տալիս նորարարության տեխնիկական մաքրությունը եւ մեր նախագիծը
ինչպես արդեն բարձ է, ընտրվել է նաև 2020 թվականի ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի կողմից իրականացվող ֆինանսավորման ծրագրի համար, որ ֆինանսավորման մի մասը օգտագործել ենք արդեն նոր նյութեր ձեռք բերելու եւ նոր նմուշներ պատրաստելու համար, իսկ մնացածը արդեն այլ կազմակերպություններում հետազոտական աշխատանքներ կատարելու, ինչպես նաև աշխատավարձի համար։ Այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, եթե հարցեր կան, մեծ սիրով կպատասխանեմ։ Merci շատ Ան ջան։ Դե եւի Հայկից էլ սկսենք, Հայկ ջան։ Նախ շատ շնորհակալ ենք բավականին լավ եւ գեղեցիկ ներկայացված պրեզենտացիա է։ Ես մի երկու հարց ունեմ, ուղղակի հենց առաջին հարցը, ինչքան փոքր կարող եք դարձնել ձեր սենսորը։ Նկատի ունեմ, մենք կարող ենք ստանալ այնպիսի չափ, որ տեղադրենք ձեռքի smart watch-ի մեջ։ Ինձ թվում է կարող ենք, երևում է ձեզ։ Հա, հիմա տես։ Այստեղ հա, եւ սա մեր ունեցած ամենամեծ տվիճն է, բայց իհարկե այսքան տեղն է մեզ հետաքրքիրը, ինչպես նաև իրենից դուրս եկող ոտիկները, չեմ կարծում, որ դժվար լինի սրանից ավելի փոքր սարքելը, հատկապես հիմիկվա տեխնոլոգիաներով։ Շատ լավ։ IPR-ները ումն են պատկանում սրա։ Ինչերը։ IPR, intellectual properties-ները, մտավոր սեփականությունը։ Ահա, հասկացա։ Ճիշտն ասած, հենց հետերոկառուցվածքային այս նմուշը մեր լաբորատորիայում են, այսինքն այս ձևը որոշել, որովհետև իհարկե չափման տարբեր սենսորներ, բայց որպես այդպեսին հետերոկառուցվածքի վրա, ինչը որ ես ներկայացրեցի, ոչ մի ուրիշ գիտական հոդվածում կամ աշխատությունում նման փորձեր չենք տեսել, բայց տվիճներ շատ կան։ Հոդված չէ, պատենտի մասին է խոսքը։ Պատենտը չգիտեմ ճիշտն ասած, մենք ամեն դեպքում պատենտ չունենք դեռևս։ Պատենտավորման հետ ես էի ցանկանում պատասխանել, մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, պատենտը իհարկե պիտի պատկանի Մարիամ Բունյաթյանի լաբորատորիային, որտեղ որ այդ նախագծվել է։ Դրա համար մենք ներդրումներ ենք հիմա ներգրավում, փորձում ներգրավել, հավանաբար կպատենտավորենք հենց Միացյալ Նահանգներում, որովհետև հիմնական շուկան էլ այդ կարա լինի, էլի։ Եվ վերջին հարցս դուք պատրաստ եք բացեք դրսի հետ աշխատելու, թե մենակ SNG-ի տարածքն է ձեզ հետաքրքրում։ Չէ, իհարկե բացենք, ուղղակի SNG-ի տարածքը այն մինիմալն է, որ ավելի հեշտ կլինի մտնել, քան եվրոպական կամ ամերիկյան շուկա։ Իմ առաջարկը հետևյալն է, ես կարող եմ ձեր այս պրոյեկտը ներկայացնել Huawei-ում եւ եթե բան լինի, այդ փոքրիկ կարողանաք սարքել, որը կարողանաք տեղադրել smart watch-ի մեջ, հավանաբար կարելի է տանել կոմերցիալիզացնել։ Սա դրա համար IPR-ը շատ կարևոր կպատկանի ձեզ, թե դա արդեն պայմանավորվածության հարց է։ Հիմի որ ես ձեզ խնդրեմ, դուք կարող եք նույն պրեզենտացիան ներկայացնել նաեւ անգլերեն տարբերակով Huawei-ում։ Կարող եմ։ That's good. Բայց մի քիչ հավանաբար փոփոխություն պետք է լինի, ցույց տալու իր ավելի շատ ոնց որ ոչ թե գիտական մասը, այլ պրակտիկ, որ հենց ինքը ու ամենակարևորը, որ ինքը արդեն scalable է, կարող եք տեղադրել եւ մտնել արդյունաբերություն, ու կամ պատենտը վաճառեք, կամ էլ հենց սարքը նյութը կամ հենց ինքը։ Շատ լավ։ Եթե խնդրեմ մի փոքրիկ այդպես մեկ slide ինչ-որ տեղեկություն կուղարկեք, որպեսզի ես կարողանամ ներկայացնել մեր մոտ։ Շատ լավ։ Մենակ ասեք ցավալի։ Ես խնդրեմ Արթուրին, հա, մեզ կապեք միասին, մենք հավանաբար ցանկալ, եթե դուք կողմեք, կարող ենք դուրս բերել միջազգային շուկայից ձեր պրոդուկտը։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Ձեզանից։ Արթուր ջան, կարելի է։ Իհարկե, խնդրեմ։ Նախ շնորհակալություն հետաքրքիր զեկուցման համար, ուրեմն ինչպես Ձեզ էլ շնորհակալություն։ Ուրեմն ես երբ որ Արթուրից իմացա, որ այսպիսի թեմա է զարգացվում, այսպես ասած, այսքան մոտիկ մեզ, որովհետև
այս աշխատանքները մենք ուրեմն անում ենք եւ պատենտի մասին խոսք գնաց անկեղծ ասած Հայաստանում արդեն այս թեմայով մենք մեր խումբը 2 պատենտ ունի դեռևս Հայաստանում ուրեմն մի քանի հարցեր կան ինձ թվում է մեր զրույցը պետքա առանձին լինի հետո քննարկենք եւ այլն շատ հետաքրքիր է որ կարողանանք միմյանց օգնել բայց միջև այդ մի քանի հարցեր ունեմ Այնց հետաքրքրում է իրականում դուք գոլորշին եք չափում, թե չափում եք հեղուկը, հեղուկի մեջ կոնցենտրացիան, թե ինքը գոլորշյանում է նոր եք չափում։ Սա սկզբունքային է, որովհետև ինչ որ դուք ցույց տվեցիք, լավ չեմ պատկերացնում, համ գոլորշյանում է, հետո գնում կոնդենսանում է սենսորի վրա, հա, թե Հա, մենք ստանում ենք այն կոնցենտրացիաները, որոնք որ անհրաժեշտ են չափման համար, այսինքն նոսրացնում ենք եւ օրինակի համար 1% անոթ պերօքսիդը լցնում ենք անոթի մեջ, հետո այդ ամբողջ ծավալով հեղուկը գոլորշանում է դեպի վերև եւ նստում է արդեն կոնդենսանում է տվիչի վրա։ Այսինքն դուք չափում եք տվիչի վրա կոնդենսացած ջրային զանգվածի մեջ պերօքսիդի կոնցենտրացիան, ճիշտ հասկացա։ Ոչ թե կոնցենտրացիան ենք չափում, այլ կախված նրանից, թե ինչ կոնցենտրացիայով գոլորշիներ են հասել տվիչի մակերևույթին, տվիչի ունակությունը կամ հոսանքը դրանից կախված տարբեր է լինում, քանի որ ինչպես նշեցի, ինչքան շատ է կոնցենտրացիան, այնքան այդ օքսիդիչ ռադիկալները ավելի շատ են, ավելի ուժեղ են եւ ավելի շատ էլեկտրոն են փոխում մակերևույթից, որի հետևանքով էլ ունակությունը նվազում է։ Եվ ինչքան ունակությունը շատ է նվազում, նշանակում է, որ հեղուկի մեջ պերօքսիդի կոնցենտրացիան ավելի շատ է։ Հասկանում եմ, տեսեք, սովորաբար գրականության մեջ տալիս է, որ այդ փոփոխությունը, այսինքն հիվանդ եւ առողջ պացիենտների մոտ այդ փոփոխությունը մի քանի ppm-ի կարգի է, եթե մենք խոսում ենք գոլորշու մասին։ Մենք հիմնականում անկեղծությամբ չափել ենք գոլորշին, այսինքն մենք ռեալ գոլորշիացրել ենք ջրածնի պերօքսիդի որոշակի զանգված, միջավայրում այլևս չկա ջուր կամ հեղուկ ու այդպես չափել ենք գոլորշու կոնցենտրացիան։ Դուք այդպես չեք անում, ճիշտ հասկացա, չէ՞։ Ուրեմն երկու տարբերակ կան ընդհանրապես։ Գոլորշու մեջ կոնցենտրացիան արդեն ավելի քիչ կլինի, քան մեր հեղուկինը։ Դա նկատի ունենք։ Գիտեք, երկու տարբերակ կա, ինձ թվում է գրականությունն ընդհանուր ուսումնասիրել է, երկու տարբերակ կա կոնդենսացման համակարգով, այսինքն մարդը արտաշնչում է, դրա մասին դուք էլ խոսեցիք, մարդը արտաշնչում է որոշակի մակերևույթի վրա, գոլորշի կոնդենսանում է, դա կենտրոնանում է, հետո լցվում է տրված սենսորի վրա, հա, հոսում է կամ ուղղակի հենց սենսորի վրա է կոնդենսանում։ Մյուս տարբերակը, որ հենց մարդու արտաշնչած այդ օդում ենք չափում կոնցենտրացիաները։ Այ մեր եղանակը, ես կուզենայի ձեզ էլ որպես ինֆորմացիա ասել, մեր եղանակը այդ երկրորդն է, եւ այստեղ շատ լուրջ խնդիր կա ինչի հետ կապված, որ ուրեմն այդ կոնցենտրացիաները սարսափելի փոքր են, տարբերությունը, այսինքն հիվանդ մարդու եւ առողջ մարդու արտաշնչած օդում կոնցենտրացիայի տարբերությունը սարսափելի փոքր է եւ այստեղ խնդիրը նրանում է արդյոք մեր սենսորը ունակ այդ փոքրիկ կոնցենտրացիաների տարբերությունը որոշի ppb կարգի part per billion ppb կարգի կոնցենտրացիաներ են այ հիմնական խնդիրը դրանում է դուք երբևէ այդ ուղղությամբ մտածել եք ինչ որ չափումներ արել եք նվազագույն զգայունության մասին է խոսքը էլի Հա, բարձր վերջին մի քանի փորձերում արդեն դա էլ ենք հաշվի առնում, բայց դա ճիշտ եք ասում, որովհետև թեկուզ ծխող մարդկանց մոտ կարող է պերօքսիդի քանակությունը այնքան լինի, որ ինքը շատ հեշտությամբ խառնի հիվանդության կամ ինչ որ հիվանդություն որոշի ծխող մարդու արտաշնչած օդի կոնցենտրացիայից։ Բացի այդ մի բան էլ կա, որ լնդերի հիվանդության ժամանակ նույնպես օրգանիզմը շատ պերօքսիդ է արտադրում, երբ որ լնդերն են բորբոքված լինում, բայց կարծում եմ բժշկական ինչ-որ հետազոտությունների կամ բժիշկների հետ համագործակցության հետևանքում կարող ենք ինչ-որ կոնկրետ
շատ մեծ ճշտությամբ չէ, բայց առաջին մոտավորությամբ գոնե կա հիվանդություն թե չկա, դա իմանալ մեր սարքի միջոցով։ Շնորհակալություն Արթուր ջան, եթե կարելի է մեկ հարց էլ շատ այսպես բան չանենք, հետո կքննարկենք, կարծում եմ։ Ես էլ եմ ուզում առաջարկեի։ Մի հարց էլ եւ վերջ, էլի սելեկտիվության հետ կապված դա շատ կարեւոր է, որովհետեւ արտաշնչած օդում մարդու շատ ուրեմն նյութեր կան, բնականաբար ացետոն, NO, NOx եւ այլն, կարողացել եք այդ սելեկտիվիթի հարցը լուծել, թե ոչ։ Ճիշտն ասած, նմանատիպ փորձեր չեն կարել։ Բայց մեր սովորական պայմաններում արտաշնչելով նորից էլի փոխվում է, չնայած որ հնարավոր է որ ոչ թե պերօքսիդի, այլ ուղղակի բերանից այդ գոլորշիները էլի կոնդենսանում են որոշ չափով, դրա հետևանքով ինչ որ չափի մեծանում է ունակությունը։ Լավ, շնորհակալ եմ, կարծում եմ հետո մենք այսպես կապ կհաստատենք Արթուրին խնդրենք։ Շատ լավ կլինի, ձեզ շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Միքայել ջան, երկու բառով շատ կարճ էլի, որ խնդրեմ, չնայած լավ, մենք արդեն պայմանավորվել ենք օրը, երբ դու կներկայացնես արդեն ձեր թեման, այդ ժամանակ նաև կխնդրեմ մի քիչ ավելի շատ կպատմես համել ինչ եք անում, որ այսօր էլ ժամանակ չծախսենք դրա վրա։ Խնդրեմ, ընդհանուր սենսորներից եմ խոսելու, բայց դրա մասին անպայման կխոսեմ Արթուր ջան։ Հա, հետո անպայման այդ մասով էլ մի քիչ կպատմես։ Բան էլ ունենք հարցեր։